որոս արաքելի thought-ը կողոսացիներին առաջին գլխի 24-ից երկրորդ գլխի 7 համարներ եւ այժմ ուրախ եմ ձեզ համար գրած իմ ճարչերանքների համար եւ լրածնում եմ իմ մարմնի մեջ քրիստոսի նեղությունների պատկաս իր մարմնի համար որը եկեղեցին Դրան ես փողոսը սпасավոր եղա ըստ աստ աստոտն դեցիան որ տրվեց ինձ ձեր մեջ կատարելապես կարոզելու աստու խոսքը այն խորոշը որ ծածկված էր դարերից եւ սերունդներից եւ որ այժմ հայտնուեց իր սերպերին աստու ծսեց տվիդան դրանց թե պարքի ինչ ճոխություն կա այս խորոշի մեջ հեթանոցների համար եւ այդ խորոշտը այս է Քրիստոս Պարկի Հիսուս Ձեր մեջ Այդ Քրիստոսն ենք քարոզում մենք հորդորում ենք ամեն մարդու եւ ուսուցանում ամեն մարդու ամենայն հոգեւոր իմաստությամբ որպեսզի ամեն մարդու կատարյալ դարձնենք Քրիստոս Հիսուս որի համար եւ աշխատում ու պայքարում եմ ըստ նրա այն ուժի որ գործում է իմ մեջ զորությամբ Ուզում եմ, որ դուք գիտենաք, թե ինչպեսին նեղություն եմ կրում ձեզ համար եւ լավոտիկեցիների համար եւ բոլոր նրանց համար, որոնք իմ դերեսը չեն տեսել անznապես, որเปզի մխիթարեն նրանց սրտերը, մեկտեղեն սիրով եւ հասնեն կատարյալ իմաստության ճոխությանը, ճանաչելու համար Աստուքի ողորմտը, որ հայտնված է ի Քրիստոս Հիսուս որի մեջ պահվaz են գիտության եւ իմաստության բոլոր գանձերը։ եւ այս բանն ասում եմ, որպեսի ոչ ոք ձեզ չmodelVersionացնի պատիր խոսքերով, որովհետեւ թե պետք եւ հերոեմ մարմնով, բայց հոգով ձեզ հետ եմ։ Որահանում եմ, երբ տեսնում եմ ձեր բարի վարկը եւ ձեր խավատի ամբրությունը ի քրիստոս Հիսուս։ արդ ինչպես որ ընդունեցիք Քրիստոս Հիսուսին՝ դිරոչը, այնպես էլ ընդացեք նրանով արմատավորված եւ կառուցված նրա վրա հաստատ մնալով հավատի մեջ ինչպես որ ուսանեցիք որเปզի աջեք նրա մեջ գողությամբ Հիսուս Քրիստոսը Սուրբ Ավետարանը ըստ Ղուկասի Գլուխ 11:33-42 համարներ Ոչ فوք ճրակ վարելով ծածուկ տեղ չի դնեի, այլ կդնի աշտանակի վրա, որเปզի մտնողը լույս տեսնի։ Մարմնի ճրակը աչկն է։ Երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի։ Իսկ երբ աչքը բխտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Արդ զգույշ երիր գոցային լույսը որ քո մեջ է խավար լինի եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է եւ նրա մեջ խավարի մաս չկա ամեն ինչ այնպես լուսավոր կլինի ինչպես երբ ճրակը իր շողերով լուսավորի քես եւ ինչ դեռ նախոսում էր այս բաները մի փարիսեցի աղաչում էր նրան որ իր մոտ ճաշի եւ նա մտնելով սեղան նստեց Երբ Փարիսեցին տեսավ, զարմացավ, որովհետև Հիսուս ճաշից առաջ ճլվացเวծ։ Տերը նրան ասաց. Այժմ դուք փարիսեցիներդ, բաշակի եւ բնակի արտակին նկմակրում, իսկ ձեր ներքինը լի է հապշտակությամբ եւ չարությամբ։ Ին միտներ, չեոր նա, ով արտակինը ստեղծեց, նաեւ ներքինը ստեղծեց բայց տեսեք թե ինչն է իսկապես արժան ողորմություն տwiek եւ ահա ձեր ամեն ինչը մաքուր կլինի բայց վայ ձes փարիսեցիներից որ տասանորթ եք տալիս անանուխի փեկենայի եւ ամենտեսակ բանջարեղենի բայց զանց եք անում աստուարտարություն նոսերը այս բաները պետքեր անել բայց մյուսները զանց չանել